Բայց չէ դու գող ես, չէ՞։ Ախպեր, 100%։ Բայց էս ի՞նչ հարց ես տալի, որ չոռնի։ Բա որ Գագոն դիմել ա քեզ, խի՞ եք անարդար լուծում տվել։ Մարդուն ընտանիքով հանեք գցել եք փողոց երեխեքի հետ։ Հələ մի հատ էլ 50,000 դոլար վզին եք դրել։ Կամ էդ ո՞վ ա իրան ասել, որ երեխեքիդ աշկերիդ առաջ կմորթեմ։ Խի էդի ճիշտ ա, ախպեր։ Չոռնի, դեմից Գագոն Ալիսի հետ ա գործ բռնել։ Ալիսին գցել են։ Գագոն գնացել ա Ալիսին նարիժատ ա արել։ Ալիսն է մեզի հարազատ մարդ ա։ Ախպեր, դու հիմա գող ես, մենակ քո հարազատների համար որ օգնես, թե այնց ընդհանուրի համար։ Հիմա եթե ասենք Գագոն քեզի հարազատ չի, ուրեմն կարաս գռուզի տանես։ Ախպեր, դե հարիֆեր ընկել ձեռներս, ասենք մի քիչ կթենք էլի, ինչ չես խորացել։ Բջե, էսի արդեն կթել չի, ախպեր։ Էսի կոնկրետ ռեկետ ա։ Քերև ջան, կարամ մի բան ասեմ։ Ասա։ Ախպեր, Գագոն իրան սխալ ա պահել։ Գնացել ա Ալիսի մոտ, ասել ա կսպանեմ քեզ։ Ալիսն է մեզ ա դիմել։ Ալիսը Գագոյից 100,000 փող ա վերցրել, որ Ամերիկայի վիզա սարքի։ Չի կարացել, Գագոյին մերժել են։ Հիմա ո՞րն ա ճիշտը։ Էդ փողը պետք ա վազվրա տանի։ Է հա, ճիշտը էդ ա, բոքս։ Չէ, Քերոբ ջան։